Marta Erdia Lütovan da sıkkın mıyız? Ախր Պարմինյան, շատ սխալ եք պատկերացնում այսօրվա իշխանությունը, մենք այդ ինչ է այդ իշխանությունը, որ մեզ, նախ հանրությունն են որոշում, դուք չեք որոշում, երկրորդը անկեղծ է էլի ասում, ասենք դուք շփվում եք, ձեզնից բոլորը շփվում են, այդ իշխանությունը այն ձեր, որ ասիք ես երկար տարիների փորձ ունեմ, այդ տարիների փորձի իշխանությունը չի այս իշխանությունը, սա պատասխանատվության, գիտակցման և շատ ծանր իրավիճակում իշխանությունը, հիմա նենց չի, որ իշխանության այդ ձեր պատկերացմամբ մեղրա կսած, չի կարելի տենց ներկայացնել, կամ ինչ ունենք մենք ինչ-որ մեկին բան ապացուցելու, մենք ոչ թե ցույց ենք տալիս, որ մենք վարչապետի կամ կառավարության, մենք նույն ձև ենք մտածում, մենք հավաքվում, քննարկում ենք, հարցալինում մենք իրար հետ վիճում ենք, հարցալինում մենք այնքան ենք այդ հարցը բարձրացնում, մինչև կառավարությունը որոշում է կայացնում, այդ ձեր պատկերացրած իշխանությունը չի, և երբ որ դուք խոսում եք 133 տարի, ես անընդհատ միշտ ինձ այդ հետաքրքիր է, ասում եք 133 տարվա, ուզում ասեմ գինիա, հնած, ի՞նչ է, ուզում ասեմ այդ 133-ը չի կարևոր, այլ հետաքրքիր է այդ 133 տարվա ընթացքում ինչ արդյունքներ եք գրանցել, կարող է 3 տարի կուսակցությունը գոյություն ունենա, բայց լավ բան գրանցի, դուք 133 տարվա այդ մի մասի մեջ ամբողջ ընթացքում դուք բոլոր իշխանությունների հետ համագործակցել եք, բոլորի հետ համագործակցել եք, ինչ եք, հիմա մենք միջև հիմա մաքշում ենք այդ ձեր համագործակցության հետևանքը, միջև հիմա չենք կարողանում մաքշենք, 133 տարի, ինչ 133 տարի, թիվա, ուղղակի թի, չէ, ի՞նչ է պետականությունը, հիշացնեմ, մենք պահում ենք էլի պետականությունը, պահում ենք էլի պետականությունը, առանց ձեզ, գալիս է ասում է, տիկին Գյուղեղյանը ասում է, գիլապի վերջին օրինակը բերեցին մերոնք, մի տոկոս է դաշնակցության, որ վարկանիշ է, մի տոկոս, հասկանում եք, այն դոգ մականունով են կերպարը, մեկ ու կեսա դուք, մի տոկոսա, մենք ուրախ չենք, մենք տխրում ենք, գիտեք ինչ ենք տխրում, որովհետև մեզ ընդիմությունը պետք, յուրաքանչյուր իշխանությանը պետք է առողջ ընդիմություն, մենք չունենք ընդիմություն, եթե դուք ձեզի նկատի ունեք, դուք ընդիմություն չեք, դուք զբաղեցնում եք, լրեք պարոն Մանուկյան, դուք զբաղեցնում եք ընդիմության դաշտը Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի փողերով, և չեք թողնում, որ ընդիմություն ձևավորվի, ձեր հերոստանգերություններ գնելով, ես իմ կարծիքն եմ ասում, չեմ ասում ճիշտ է թե ճիշտ չի, պետք չի ինձ գնահատական տալ, և տեղից մի խոսեք, էլի, գնացեք, դոգի հետ մրցեք, այդ 133 տարի, այդ է ձեր մակարդակը դարել այսօր, հա եղավ, մի բան պարտադիր ասա, որ հետո եթերով բան անես, ցույց տաս, որ դու ինչ-որ բան ես խոսել ես ընթացքում, այն էլ չլնի Արտուր Խաչատրյանը, հետս եկավ Անգլիա, ու որպիսի արդարացնի իմ հետ Անգլիա գալը, հանկարծ իմ հետ չասոցացվի, եկել է կառավարության ներկայացին հարց է տալի, BMW-ի գնումից է խոսում, ուղղակի տենց կպցնում է, որ մի հատ ձեռի հետ ինձ կպնի, պարոն Խաչատրյան, ախր այդ ճանապարհները մթով եմ անցել, էլի ձեր անցած ճանապարհները, 6 ամիս, մի րոպե լավ, մի րոպե, ասում էիք, մենք վերադառնալու ենք ազգային ժողով մեր օրակարգով, որնա ձեր օրակարգը, մի միլիոն դոլարանոց հարց, կասեք որնա ձեր օրակարգը, վեց ամիս առաջ այդ որ փողոցում էիք, անվտանգություն չկար, հիմա կա, որնա ձեր օրակարգը, կամ գալիս, այ լավա որ խոսեցիք այդտեղից, տիկին Գյուղեղյան, այդ որ տենց գալիս եք վարկանիշներից եք խոսում, ինչի՞ չեք պահանջում նոր ընտրություններ, ուրա, ես չեմ լսել ձեզ բան, գիտեք ինչի չեք պահանջում, զրո ձեն եք հավաքելու, զրո ձեն եք հավաքելու, կամ որ Արտվիկ Մինասյանը ինձ հետաքրքիրա, չէ, ինչ լավա, որ ես ձեզ հիշացրեցի, որ ընդիմությունը մեկ-մեկ պետք է արտահերտ ընտրություն պահանջի, ուրիշ բան ասեմ, կամ որ Արտվիկ Մինասյանը գալիս է սկսում է Ռոբերտ Քոչարյանի փաստաբանությունը անել, դուք ինչի եք Ռոբերտ Քոչարյանի բեռը, մարտի մեկա խառը, մարդկանց ձեռից բիզնեսներա խլելա խառը և մնացածը վերցնում ձեր վրա, ուզում եմ հասկանամ, էլի, Ռոբերտ Քոչարյանը մի գեղեցիկ օր, տիկին Արեքնազի ասաց Միկոնոս է թռնելու, ընդեղ տունը առնելու և ընդեղ ապրելու է, դուք մնալու եք ստեղ, ինչի եք այդ ամեն ինչը վերցնում ձեր վրա, ուզում եմ հասկանամ, կամ հլե մի հատ բան արծեմ, այդ որ գալիս եք տենց դոշեք ծեցում հայրենիքը,
մետր մետր ուզում եք պաշտպանած լինեք, լավ եք անում։ Այդ որ մեղրին տալիս էր Ռոբերտ Քոչարյանը։ Այդ այ Գեղան Մանուկյանը, որ ասում է ես վաղուց խոսի, ինչի՞ չէիք խոսում։ Ներողություն, պարոն Սիմոնյան, ներողություն, պարոն Մանուկյան։ Ես ամենայն դեպս չեմ հիշում։ Ես ամենայն դեպս չեմ հիշում։ Իսկ խոսել եք Քոչարյանի հետ, ասել եք մեղրին հետ ո՞նց էիր տալիս։ Իսկ Վազգեն Մանուկյանի հետ խոսել եք, Նարի Հունանյանի հետ ինքը ինչ հարաբերություններ էր ունեցել։ Իսկ Նարի Հունանյանին հարց, ով էր, իսկ ով անդունե Նարի Հունանյանին դաշնակցության շարքեր։ Պարոն Մանուկյան, հենց ներողություն, հենց։ Իսկ դուք եք ստեղի։ Իսկ ներվայնանում եք, երբ որ ազգային ժողովում հոկտեմբերի 27-ից առաջ։ Դուք եք եկեք։ Հոկտեմբերի 27-ից առաջ ներվայնանում եք, որ անվտանգությունը մեծ էր կամ փոքր էր։ Չէի կա բանանում, չէի կանանք ստանում։ Իսկ ատելության խոսքի նկատողություն արեցիք ձեր գործընկերոջը, որը տերրորից էր խոսում համար 1 ամբյոնից։ Արեցիք։ Չէ, չէ։ Ձեր գործընկերուին դե հիմա այս իմ խոսքի ամբողջ իմաստը ինչ է, որ եւս մեկ անգամ մի րոպե իմ խոսքի իմաստը ինչ է, որ եւս մեկ անգամ հիշեցնեմ, ինչ որ բոլորը գիտեն, իմ խոսքի ասացի ամենավերջի ու ամենակարևոր մասը հիմա է լինելու, պարոն Մինասյան, խնդրում եմ լսել, ես շատ ուրախ եմ, ուրեմն ընդդիմությունը, եթե ուզում եք ազդեցություն ունենաք, պետք է գաք և մեր հետ խոսեք։ Ես նկատի չունեմ, որևիցե ձևով գալը հանգարճ չընկալեք, որ ես ինչ-որ պայման եմ դնում կամ բան, մենք ենք պատրաստ գալ։ Եթե դուք Հայաստանի Հանրապետության շահերով հետաքրքրված, իրոք ուզում եք բան փոխեք, հիմա իրավիճակը նենց է, դուք համաձայն չեք դրա հետ, բայց իրավիճակը նենց է, որ ընտրություն է եղել շատ ծանր իրավիճակից հետո, և այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գնացել և իր ընտրությունը կատարել է։ Հիմա սիրում եք, չեք սիրում քաղաքացիական պայմանագրին, այլ հարց է։ Եկեք, քննարկենք, ինչ-որ բաներ դուք կասեք, մենք կընդունենք, նենց չի, որ մենք սխալական չենք, ինչ-որ բաներ մենք կասեք կընդունենք, բայց դուք ընտրել եք այլ ճանապարհ, ուղղակի նույն սկավառակ անընդհատ կրկնելով, միչև տենանք սահմանին մի բան կլինի, հայրենասիրական բաները կուժեղանան, մենք դրա վրա կփորձենք բան անել։ Լավ, կարող է սխալ եմ ասում, կարող է այդ չի հաշվարկը, ես դուք ընդ բաներ եք հաշվարկում մեկ-մեկ, ասենց ասեմ, մարդ չգիտի որտեղից այդ միտքը հայտնվում, էլի ձեր մոտ, բայց ես իմ տարբերակն եմ ասում, իմ առաջարկը հետևյալն է, եկեք, ուզում եք օգնեք, Հայաստանի Հանրապետությանը մեզ չէ, ուզում եք օգնեք, եկեք քննարկենք, եկեք նստենք, վարչապետը 100 անգամ այդ առաջարկը արել է, նստեք, առանց իրար պիտակավորելու, առանց պատմելու ով է 133 տարեկան, ով է 5 տարեկան, այդ իդ ոչ մեկի կյանքով ոչ բան չի փոխում, եկեք քննարկենք, հիմա առաջարկ եմ անում, գնացեք քննարկեք, պրոցեսները չեն կանգնելու, պրոցեսները առաջ են գնալու, մենք ունենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի մանդատը, մենք ունենք այդ մանդատը, քանի դեռ ապացուցված չի հակառակը, դե որ գլխով ես անում, գնամ 50 հոգի մարդ հավաքի, խնդրում եմ փողոցում, կամ 50 հոգի մարդ գտի, որ քո հեծարագիրը նայում է, կգամ էլ է տենց, գնացեք, եկեք, լավ էլի, եկեք, ասեք, ես ենք առաջարկում, ուզում ենք լսենք ձեզանից, ինչա հարցեր ներկայացրեք, սա է առաջարկը, մնացած բոլոր դեպքերում մնալու եք լուսանցքում, մենք էլ չենք ունենալու ընդդիմություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, իդեպ մի հետաքրական փաստ, պարոն Սիմոնյան, որ խոսում եք ՀՅԴ-ի կոալիցիոն գործընկերների մասին, ՀՅԴ-ի առաջին կոալիցիոն գործընկերը եղել է Իթիհադ 6 թերակին, նույն ինքը երիտթուրքերը, և սա իդեպ պարոն Մինասյան, դուք ոչ մի կերպ չեք կարող անվանել պատմական փաստի կեղծում, որովհետև դա արձանագրված փաստ է։ Շնորհակալություն։ Ու իմ ելույթից հետո Բաբկեն Թունյան համեցեք։ Լրություն, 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 լրություն։